2005 թվականի մայիսին մայրաթոր Սուրբ Էջմիածնում Վեհարանի հարակից տարածքում սկսվեցին դիվանատան շենքի շինարարական աշխատանքները։ Ամերիկահայ բարերարներ Նազար և Արտեմիս Նազարյանների հովանավորությամբ կառուցվող շենքի շինարարությունն ավարտվեց 3 տարի անց։ Նորակառույցի բացման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ ապրիլի 5-ին, որին մասնակցելու և Վեհապար Հայրապետի օրհնությունն ստանալու համար Էջմիածնում էին Տեր և Տիկին Նազարյանները։ Բացման արարողությունից հետո Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ կատարվեց նորամուտի արարողություն։ Օրդնյա շինությունը զայս Բորցարայի որպես դիվանատուն մայրաթորոս Սրբ Էջմիածնի ըս հայր և զորքի և սուրբոքի հավիտյանս հավիտենից ամեն։ Նոր դիվանատան սրահում հրավիրյալները մասնակից եղան բարերարների մեծարման հանդիսությանը, որի ժամանակ հանդես եկան Էջմիածնի և Նորքի հայորդաց տանսաները։ Նորին սրբությունն իր գնահատանքը բերեց բարերարներին և բոլոր նրանց, ում նվիրումի և սիրո շնորհիվ էլ վեր խոյացավ այս հոյակերտ շինությունը։ Մեր գնահատանքի և շնորհակալության հոսքն ենք բերում Տեր և Տիկին Նազարյաններին և իրենց միջոցով մեր բոլոր բարերարներին, ովքեր նպաստում են երազների իրականացման մեր հայրենիքի և մեր սուրբ եկեղեցում։ Տիրոջ օրհնությունը թողովանել լինի ձեզ վրա, պահի պահպանի ձեզ, քաջառողջ և պարգևի արևշատ կյանքի օրեր։ Մեր գնահատանքը, մեր օրհնությունը և մեր սերը ձեզ։